Երրորդը, ինչ որ մեկը ինձ անվանում է գառ գրկող։ Ասեմ ձեզ, հագիոգրաֆիայի մեջ, սրբանկարչության մեջ գառ գրկողը Քրիստոս է։ Եթե ինքը ինձ համեմատում է Հիսուսի հետ եւ պաշտամունքի առարկան փոխել է իր կուռքից անցնելով ինձ, ես մեղա Աստծուն, մեղք եմ գործում եւ հրաժարվում եմ այդ պաշտամունքից։ Բայց ասեմ, գառը Քրիստոսի, գառնուկը Քրիստոսի խորհրդանիշն է։ Եվ ես հպարտ եմ, որ գառ գրկող եմ եւ ոչ թե խոզ խանձող։ Եւ ներողություն եմ խնդրում, որ չեմ կարողացել ոչ խոզ գրկել, ոչ վարազ գրկել, ոչ լամա գրկել, ոչ էլ ուղ գրկել։ Բայց այն, որ իրենք գտնվում են թուրքերի եւ ադրբեջանցիների գրկում, դա փաստ է։ Ակնհայտ փաստ, բոլոր դրսևորումները։ Ներողություն, պատվարժան դատարան։ Եվ երրորդը ուզում եմ ասել, կարճ, կարճ եմ, վերջացնում եմ։ Երրորդը ինչ որ մեկը դարձյալ Ռուբինյան ազգանունով անծագում, ասում է, որ ինձ չեն հիշում։ Կհիշեն թե չեն հիշի, հիշում են թե չեն հիշում ինձ, դա իմ անձնական խնդիրն է, բայց որ իրեն էլ, իր ընկերներին էլ, ամբողջ փաթեթով, անցյալով, ներկայով, գերեզմաններով այս ժողովուրդը հիշոցով հիշելու է, դա փաստ է։ Որ ես, եթե սա դիմում եք դատարանի որպես կարգադրիչները նաև